ոսկին, այս 25-ին, մենակ ես տարվա մասին ա խոսքը, բա ոնց եք այդ բլևչիների հետ հանդիպում, Լակվիլան եք նշում, Մուսկոկան եք նշում, Էնեսկիլենն եք նշում, այսքան երեք եկի նախագահ հանդիպում են, դուք այդ երեք եկի նախագահին ասում եք սուտասան եք, բա ուզում եք, որ դրանից հետո Հայաստանը դիվանագիտական պարտություններ չկրի, բա այդպես քաղաքականության արդյունքում մենք եք հայտնվել դիվանագիտական մեկուսացման մեջ, որովհետև մարդկանց ասում եք դու սուտասան ես, հիմա ասում եք կազինո, է դուք եք ասում եք այս խաղաղության ճանապարհով, որ չգնանք, կռիվ կլինի, որ գնանք, աստված գիտի ինչ կլինի, է գումար բազություն ա դա, է երկերը որբի գլուխ չի, որ մի հատ սենս փորձենք, մի հատ կարե կդրենք, մի հատ բոքս կդրենք, մի հատ եսիմ ինչ կդրենք, այսքան այս վարած քաղաքականությունն ա բերում այս խնդիրներին, դուք ասում եք լավ թողենք մի կողմ ծրագիրը, ուրիշ բան ասում, դուք լրիվ ուրիշ բան եք ասում, դուք այսօրվա ստեղծված իրավիճակում ադեկվատ լուծում չեք առաջարկում, չեք առաջարկում ադեկվատում, ասում եք իմ գործը հարցը, որ ես պետք ա լուծեմ, փոփոխվող աշխարհում պետք ա առաջնորդեմ մեկը, չեք առաջնորդում, տանում եք դեպի ձախողում, քարտեզ եք ցույց տալիս, այդ քարտեզը Ալիևը ցույց չի տալ իրա երկրում, այն մյուս մասը, այս տարածքից մի մասը զիջել եք, լավ ինչն էր խանգարում, ասել լավ ես այսքանը զիջում եմ, մի բան էլ դու զիջի, խաղաղության պայմանագիր պարոն Միրզյան ասա մի ամսվա մեջ ստորագրելու եմ, մի ամիս ստորագրեցիք, բա երբ եք այդ տարածքները պահանջելով որ Ադրբեջանը վերադարձնի, ինչ մեխանիզմով եք անելու, հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Շնորհակալ եմ, քանի որ հարցում էլի նույն մեթոդաբանական խնդիրը կար, ես առաջին հնչած հարցին պատասխանեմ, Մինսկի խմբի հետ կապված, նախ ասեմ, որ հենց հիմա մենք կարող ենք գոհունակությամբ արձանագրել, որ մենք դիվանագիտական մեկուսացման մեջ չենք, ընդհակառակը մենք շատ ակտիվ դիվանագիտական գործակցության մեջ ենք։ Ինչ վերաբերվում է Մինսկի խմբի հետ կապված ձեր դիտարկումներին, մենք հանդիպում ենք երկրների ներկայացուցիչների հետ, մենք ակտիվ հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ, մենք ակտիվ հարաբերություններ ունենք Ֆրանսիայի հետ, մենք ակտիվ հարաբերություններ ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Մինսկի խմբի հետ կապված ես ինչ եմ ասում, ասում եմ և 10 անգամ ասել եմ արդեն, իրանք իրար հետ չեն խոսում, իրանք իրար հետ չեն խոսում, իրանք հրաժարվում են, լավ ի բոլորը չէ, բայց Ռուսաստանը մի կողմից, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, 2022 թվականի փետրվարից Մինսկի խմբի համանախագահները հրաժարվել են կոնտակտի մեջ մտնել իրար հետ, 1-2 դեպք եղել է տենց կիսատ և այլն և այսպես շահոնակ, հիմա չասեմ որտեղ, լավ դուք ավելի լավ գիտեք, բայց ես հետ եմ արձանագրում եմ փաստը, հաջորդը Մինսկի խմբի, ես ինչի համար եմ ասում, պարոն հարգելի պարոն Խաչատրյան, ինչի համար եմ ես այդ գնահատականները տալիս, որովհետև մենք բոլորս, մենք էլ ձեզ հետ միասին, հա, որովհետև մի հարց էլ կար էլի ՄԱԿ-ի ամբիոնից հնչած ելույթին չպատասխանեցի, որովհետև շատ են լինում հարցերը, եկեք պայմանավորվենք մի հարց լինի, մի որ կարենան պատասխանեմ, մենք մեզ համոզել ենք և մեր հանրությանը խափել ենք, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբը, համանախագահությունը Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանից դուրս կարգավիճակ ստանալու ճանապարհը, դա սուտ ա, չի եղել տենց բան երբեք, և ես ասելով բլեֆ ա, դա նկատի ունեմ, չի եղել դա, ես դրա համար եմ ասում 98, և 98 թվին դուք դա իմացել եք, կամ դուք չէ, բոլորը չէ գուցել, բայց այն մարդիկ, ովքեր փորձագիտական մակարդակով տիրապետել են բանակցային բովանդակությանը, իրանք դա իմացել են, և մենք խափել ենք մեր ժողովրդին ասելով, որ Մինսկի խմբի համանախագահությունը ձևավորված է, որպեսզի Լեռնային Ղարաբաղը ստանա կարգավիճակ Ադրբեջանի կազմի դուրս, սա բլեֆ է, որովհետև Մինսկի խմբի համանախագահությունը, այո, ընդունելով ինքնորոշման իրավունքը, Մինսկի խումբը ստեղծած մարմինը, ԵԱՀԿ-ն 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովում ասել է, այո,
Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի հիման վրա եւ Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնավարության բարձր ինքնավարության կարգավիճակ ստանա Ադրբեջանի կազմում։ Մենք բոլորս լինելով հայրենասեր չենք առերեսվել այս իրականության հետ։ Այդքան։ Հարցականք։ Պարոն Փաշինյան, այո, բանակցությունները սկսել են նաև այդ կետից, բայց բանակցություն հմուտ բանակցություն են անում, որ ցածր կետից սկսեց եւ բարձրացնես։ Ինչ որ դուք եք ստացել Կրակովյան փաստաթուղթը, չի ասում, որ Լեռնային Ղարաբաղը կլինի Ադրբեջանի կազմ, չկա տենց բան, դուք եք կարդացել, չկա տենց բան։ Բայց հարցս այլ բան է, այսօրվա ստեղծված իրավիճակում։ Ես այլ եմ ասում, դուք քարտեզ եք ցույց տալի, զորք եք հետ քաշում։ Լավ, ինչի՞ չպահանջեցիք, որ Ադրբեջանը 200 մետր էլ ինքը քաշեր։ Ամենապատեհարիցն է, ես քաշում եմ, դու քաշի։ Չարեցիք դա։ Մինսկի խմբի համանախագահության կապած շատ կուզեի ասեի, բայց երբ խոսույթը դարավ Մինսկի համանախագահությունը, այդ ինչա, երբ Ադրբեջանը սկսեց պարտադրել Հայաստանին եւ Ադրբեջանին ցրել այդ կառույցը։ Եթե դուք ասում եք այն ժամանակ բանակցություններում Հայաստանի զիջում էին պարտադրում, զիջման հատակը Կրակովներ, որը ձեզ ա ներկայացվել, ձեր զիջման հատակը հայտնի չի։ Ադրբեջանը այսօր օրակարգը մտցրել Խոջալուի այսպես կոչված ցեղասպանությունը, ռեպարացիաների հարցնա, փախստականների վերադարձի հարցնա, վերջերս էլի ասում են Զանգեզուրյան միջանցքը պետքա լինի, չի երևում դուք ինչքան եք զիջելու, հասկանում եք, դուք այսօր չեք կարողանում լուծել Հայաստանի առաջ ծառացած խնդիրները, դուք ձեր խոստումները, որ ես պետք է լուծեմ, չեք կարողանում անել։ Լավ, այլ ինչ պետք է լինի, որ դուք հասկանաք, որ դուք եւ ձեր կառավարությունը ձախողել եք, եւ պետք է գնաք եւ գա ուրիշ մարդ, որովհետեւ ձախողած կառավարությունը չի կարող շառնակի։ Ձեր քաղաքականությունը բերես, լավ, մենք հավատացել ենք, սուտ ա եղել, մենք ինքներս չենք հասկացել, պատերազմից հետո 180 աստիճան շեղում կառավարության ծրագրում, հիմա ուրիշ շեղում ծրագիր, այս ռուլետկա պտել ինչքան պետք է շառնակվի։ Ելի եմ ասում, վերջը վերջո դուք ձեր առաջ անկեղծ եղեք, ասեք ես չեմ կարողանում լուծեմ այս հարցը։ Պարոն Խաչատրյան, տեսեք, էլի մեթոդաբանական լրջագույն խնդիր կա։ Դուք հիմա ոչ թե արձագանքեցիք, այլ ձեր առաջին հարցին տված 12 հարցին ավելացրեցիք եւս 30 հարց։ Եթե դուք եկեք Գեղամի հնարավորություն տվեցիք ընտրել, պատասխան։ Ընտրեք։ Ես ուզեմ ընտրեք, լավ։ Բայց գոնե մի ռոպեի մեջ մի հարց է։ Դենես չի, որ օրինական բան եք անում, հələ զարմանում եք, որ միկրոֆոնը միացած չի։ Ասեք, տենց ասեք։ Ասեք, հիմա տենց ասեք։ Բայց միացեք պարոն Խաչատրյանի միկրոֆոնը։ Հիմա այնպես չի, որ ոստիկանները, որ Աբրահամ Գասպարյանի գլուխը ճղել են, օրինական բան են ասում։ Հա, հա, ներկանս է, ճիշտ է։ Այս օրինական բան են անում։ Լրություն, լրություն դալիճում, լրություն դալիճում։ Եկեք չճշտված բաներ վրթովված չասենք։ Լրություն դալիջ, բան Խաչատրյան, 30 հարցին մի հատ էլ հարց ավերացրեցիք, ես ինչ անեմ իմ։ Միացեք միկրոֆոնը, պարոն Խաչատրյան։ Հարցս միակ հարցին խնդրեմ պատասխանել։ Ինչը ձեզ խոչընդոտեց։ Լրություն։ Ալիևի առաջ այդ պահանջը չդնեն, ասել ես իմ զորքը Ա կետից քաշում եմ X մետր, լավ, դու էլ Ջերմուկից X կես մետր հետ քաշի։ Որևէ զիջում է դու գնա։ Ինչն է պատճառը, որ դա չկարողացա Ալիևին պարտադրել։